Ողջույն, սիրելի հետևորդներ ջան, ճանապարհին եմ, աշխատանքս ավարտել եմ, հետո շտապում եմ դեպի մեր գյուղի Ֆայդրիս, քանի որ նվեր ունեմ, թարսի պես էլ հովանոցս չեմ վերցրել ու ամպը շատ ուժեղ գոռգոռում է, հնարավոր է, որ շատ ուժեղ անձրև գա, էս էլ ձեռիս մասուրի ծաղիկ ա, ասի քաղեմ, հոտ քաշելով գնամ, դե էս շտապեմ, եթե հարմար լինի, Ֆայդրիս այդ կենտրոնից կմիանամ ձեզ, սիրելի հետևորդներ ջան, շտապեմ նվերս վերցնելու։ Սիրելի հետևորդներ ջան, տենում եք այն պատկերասրահի սև-սև ամպերը, ուժեղ գռգռում ա։ Ես էլ հասել եմ մեր գեղի Կոծոնց քուչեն։ Էս Կոծոնց քուչեն այն, որ էն օրը էն հումորնին պատմեի, դեսը կրճաղակ ճամփա կա, բայց մի որ էդ մարդը կա ոչ, իրանց տներն էլ ծախել են, էդ քուչեն փագել են։ Դրա մա հմի ես դեսն եմ գնում, այսինքն Կոծոյանց տան գլխովը։ Մեր գեղի էս քուչենին սաղ ասֆալտ են արել, պլպլալ է, ինա ոնց որ քաղաք էլի, քաղաքիցն էլ լավն ա մեր գեղը։ Ահա, դեռ շատ երկար տիմ գնալ, գնալ տիմ հասնուլ, այ, երևում էլ չթեժանստամ, էսա որ հասնում ընդի պավարոտը, հենց էս քուչեն դուս գամ, ահա, ստի մարդիկ էտա սիրում, բաղ ու բաղ չեք են գցել, էս էլ վայրի մոշն ա, որ սհե ծաղկել ա, ահա, չփարում ա, մեմենտը հետ թողում ենք էլի, ես էլ, ուրիշնին էլ, ահա, էս վառ օրինակ, վայրի մոշը որ ծաղկում ա, հա, մանավանդ որ ծառերը ջրում ենք, լավից, վատից, մեմեն մոշի հատիկ ենք պոկում, հետո բերանթաց է քալում։ Ստյան ավելի լավ արևում մեր խեչի դոշը, ահա, մի քիչ ծռանց արևում, բայց թե հենց տեսնենք, դիպլում, որ ոտով գնանք, ընդի դուս գանք, բայց թե ես հմի խտատում եմ, որ հանկարծ սելավատար չլիմ, հա, սիրելի հետևորդներ ջան, այն ավտոն, որ ընդ երևաց, էդ գլավնի ճամփեն ա։ Ես էլ մեր Վայբրիս կենտրոնը, նայ, ահա, էն կռանն ա, դեռ մխելի գնալ տիմ, երևի մի 20 րոպե կգնամ։ Ստի մարդիկ շինարարություն են անում, սիրուն, ահա, մեր գեղի ժողովուրդը շատ աշխատող, ստեղծող ժողովուրդ ա, ախ մենակ ես չեմ, չիմն էլ մեր գեղումը լավ աշխատող ժողովուրդ են։ Ահա, ստի հասակ լավնի շոշը։ Հմի դվեր է մտնում ու եկին գնամ սհենց։ Դպայն մի կուռը կապույտ ա, մեր կուռը, էն մեր կուռն ա։ Սիրելի հետևորդներ ջան, հասել եմ Առվի ձորը, բայց ընդ դիմաց դիմաց, իմ գեղացի օգնին, որի շատ լավ ճանաչում եմ, տենց թթնքերի տակին սավան ա փռել, ահա նայ, սավանին փռած ա թթնքերի տակին։ Էս ճաղեր իրանքնովը մտիկ անենք, հա, փռել են, որ մի հատիկ էլ ա թութը չի կորչել, որ արաղ քաշեն։ Շնողն արաղը հայտնի արաղ ա ելել միշտ էլ։ Էս էլ Առվի ձորն ա, որ ընդ խոռը ձոր ա, հետո ստիսը հենց, բան ա, էլի, ճաղերով փագել են, որ դեսը դվեր ընկնող չլի, բարձրը ճաղերով փագել են, դե ես ասֆալտն ընկնիմ ու ետ գնամ։ Էս էլ Կոծոյ աղբիրն ա, իրանց տան բաղջովն ա սհե գալի, էս աղբրի ջուր ա, քշելու ցերեկ սհե գալիս ա, երբ որ գեղումը ջուր չի իլում, մնել դենն ու դենը, հա, որ ասենք ջուր չի ելել, սաղ գեղը գերստեն Կոծոյ աղբրիցը ջուրը տանել, ահա, մամռակալ էլ ա ստի էլ։ Մամուռը պատել ա, չորսի կուռը, ինքն էլ սառը, սառը աղբիր ա, բայց թե մի քիչ ըլանի ա, ես էդքան էլ շատ չեմ սիրում էլի ստյան ջուրը, բայց թե մի կում անեմ էլի սհե, ահա, շոշի ղրաղին ա, հա, փաստորեն դեռ ըլանի ա, վաղուց այս ջրիցը խմել չէի, դե լավ, դե ես ետ գնացի, ահա, Կոծոյ աղբիրն էլ շանս տվի։ Մեմեն որ անեկդոտնի պատմեմ, կհիշեք, որ Կոծոյ աղբրիցը ջուր եմ խմել ձեր հետ միասին։ Քոթոթ Սյունիկ, այ Սյունիկ, քոթոթիկ։ Գնաց, խելոք էր, ուրեմն մարդասովոր է։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ ճամփեն երկար է, մեր գյուղից մարդ պատահեց, ինձ հարգելով, ինձ մեքենայով ստեղ հասցրեց ու մի տեղ եմ հասել։ Ուզում էի ցույց տամ նորից, մի անգամ էլ եմ ցույց տվել, բայց ոչ ամբողջական, էս էլ մեր գյուղի Վայբրիսն է, կողքին էլ գեղեցկության սրահ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա ես որտեղ պետք է, ես այնտեղ եմ գնում, այսպես։ Բարև ձեզ։ Լավ եք։ Եկել եմ նվեր ունեմ ստանամ, սիրելիս։ Նկարի էլի սիրտ։ Կոնկրետ։ Էսա։ Սիրելի հետևորդներ ջան, մի հատ իմ նվերը բացենք, տեսնենք ինչ կա չկա։ Դե գիտեք, որ կարգ ու կանոնը արդեն շատերի ծանոթ, մի հատ մեր ստուգումները կատարենք։ Ահա, շատ սիրուն գույն է, մոդայիկ գույն։ Եվ կարծում եմ, որ հագուստն էլ իմ համարը կլինի։ Մի հատ անցնեմ փորձելու։ Ահա, այստեղ պիտի փորձեմ, սիրելի հետևորդներ ջան, եւ տեսնենք, որ մեկն ենք ընտրում։ Ես այստեղ եմ։ Եվ հիմա փորձեմ։ Հրաշալի։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, ահա իմ նոր հագուստը։ Շատ ինձ դուր եկավ, և իսկը իմ վրոն է։ Օպա։ Այսպես։ Շնորհավոր։ Ապրեք շատ։ Սիրելի հետևորդներ ջան, էլի մեքենայով եմ, եւ քանի որ դե ասեցի, որ ճանապարհը երկար է, եւ էլի համագյուղացու հետ մեքենայով գնում եմ դեպի տուն։ Անձրևից փրկվեցի մի խոսքով, այ սենց էլ սև ամպերը, ահա, այսպես։ Բայց արևն էլ է ուժեղ, ու իմ պատկերասրահը շատ, շատ սիրուն է, արժե որ ձեզ էլ ցույց տալ։ Այսպես։ Հասել ենք Արվիձորը։ Այսպես։ Այս կողմից էլ է շատ-շատ սիրուն նայվում։ Սիրելի հետևորդներ ջան, եկել եմ արդեն մեր թաղերը հասել, հետո տուն եմ բարձրանում։ Էս էդ իմ սարքած տեղերն ա, բարև երեխեք ջան։ Էդ ինչ ես խաղում։ Հա, նապաստակի։ Չէ, խանութպան ենք խաղում։ Հա, դրանով խանութպան եք խաղանում։ Այսքան տեղը հմի պետք է մաքրեմ, մի քիչ հանգստանամ, բայց հետո նոր։ Լատեն եմ քաղած այդ խոտն, Ազիզ ջան։ Հա։ Հա, էն տերևը պոկում եք, հետո խաղանում։ Հա, սիրուն ջան, դե խաղարեք։ Բայց զգուշ, այդ փշերը ծակող ա։ Շատ զգուշ կլիք, դրա փուշը որ ծակում ա, վեր քալում։ Զգուշ կլեք։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան, այսենց կիսատ էր մնացել, քանի որ արդեն իմ գործի գնալու ժամն էր։ Արևն էլ արդեն հասել ա անդին։ Անձրևը փաստորեն փախավ։ Ահա, են էլ իմ մեղուները, շարան-շարան։ Եվ տնից կմիանամ։ Ես հասա տուն, սիրելի հետևորդներ ջան, առաջին հերթին, ինչպես միշտ, նայում եմ իմ ինկուբատորի ջերմաստիճանին։ Այստեղ նորմալ է, մի հատ էլ էս կողմ համոզվելու համար, երբ որ միշտ դրսից գալիս եմ, պարտադիր գործս սա է լինում եւ ստուգումներ եմ կատարում իմ ինկուբատորին եւ համոզվելու համար, որ իմ տնից բացակայ եղած պահերին լույսերը չեն տարել, գազօջախի լույսը, եթե չի միանում անջատվում, այսինքն մարգատ չի անում, նշանակում է լույսերը չեն տարել, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ հիմա ուրախ սրտով իմ նվերը նորից եմ ուզում բացել, եւ քանի որ մինչ այս չեմ ասել, թե նվերը ում կողմից եմ ստացել, եւ թե ինչքան եմ ինձ երջանիկ զգում, սիրելի հետևորդներ ջան, նվերը ստացել եմ բոլորիդ կողմից շատ-շատ սիրված Սաթենից, իմ մեծ աղջկանից, սիրելի հետևորդներ ջան, ահա, ինձ համար այս են սիրուն, գրավիչ գույնով, մոդայիկ գույնով հագուստ ա նվիրել, ահա, որն էլ շատ-շատ իմ սրտով է։ Իհարկե ես բազմիցս անգամ իմ աղջկան շնորհակալություններ եմ հայտնել, բայց եկեք մի հատ էլ ձեր հետ միասին փոխանցեմ։ Սաթեն ջան, բալես, անչափ ուրախ եմ, շատ շնորհակալություն աղջիկս։ Ընդհանրապես, երբ որ աղջիկները մայրիկներին նվեր են անում, դա մայրիկների համար աշխարհի ամենաերջանիկ պահերից մեկն ա լինում։ Օդային պաչիկներս, բալես։ Հիմա, սիրելի հետևորդներ ջան, մի պահ էլի բացում եմ, ահա։ Շատերդ գիտեք, որ հիմա նման հագուստը շատ է տարածված, ամառային, զով, հով եւ ժամանակակից հագուստ է։ Այս պահին հիմա նորից չեմ ուզում հագնել ու թիթիզանալ, սիրելի հետևորդներ ջան, անկեղծ լինեմ ու ասեմ, որ ինչքան էլ որ թանկ նվեր եմ ստացել, ինձ համար թանկ մարդու կողքից, իմ աղջկա կողմից, բայց այս պահին չեմ ուզում փորձարկումներ անել, քանի որ շտապում եմ իմ գործերն անել։ Դե արդեն տեսաք, ցույց եմ տվել, որ այդ ակացիները փշոտ ճանապարհին ա թափված, ու ասենք, եթե մի վարորդ անցնում ա ու տեսնում ա փշերը, կամ ճանապարհը թեքում ա գնում, մյուս կողմով ա անցնում, գնում իր գործին, կամ էլ եթե ավելի բարեխիղճ ա լինում, ինչպես որ մյուս վլոգում ես ասեցի, չէ, որ մեքենա էր անցնում, իջել էր եւ սուս փուս հավաքել, մի կողմ էր լցրել ու անցել։ Նման մարդիկ պատահում են, բարի մարդիկ շատ-շատ կան, բայց չգիտեմ, քանի դեռ չար մարդկանց չեմ հանդիպել, միգուցե նաև ագրեսիվ վարորդներ լինեն, եւ ընդհանրապես կյանքում լինում ա նման պահեր, որ ուզում են հենց այդ պահին, հենց այդ ճամփովը գնան, ու ուզում են իրանք ճամփեն ազատ լինի։ Քանի դեռ նման բաների չեմ հանդիպել, ագրեսիվ վարորդների չեմ հանդիպել, գնամ այդ ճանապարհը մաքրեմ, բայց նաև, սիրելի հետևորդներ ջան, անպայման ուզում եմ մի բաժակ իմ կոֆե եփել վայելել, քանի որ այսօր մենակ առավոտն եմ կոֆե խմել, հա, նվերս էլի ուզում եմ շատ սիրուն ձևով հավաքել, ծալել եւ էլի այս տոպրակի մեջ տեղավորել, հետո արդեն, երբ որ հագնելու ժամանակը կգա, արդեն կհագնեմ եւ կթիթիզանամ ձեր հետ միասին, սիրելի հետևորդներ ջան։ Ցանկանում եմ, որ դուք էլ ձեր երեխաների կողմից լինեք սիրված ու հարգված, լինեք ուշադրության կենտրոնում, քանի որ երբ որ զավակները ծնողներին ուշադրություն են դարձնում, դա ծնողների կյանքը երկարացնում է, սիրելի հետևորդներ ջան, եւ երեխաների վրա էլ Աստծո օրհնանքն է իջնում։ Թող որ իմ Սաթենի գլխավորությունով ձեր երեխաները օրինակ վերցնեն, ձեր համար սիրուն-սիրուն նվերներ անեն, լինի դա մեծ թե փոքր, եւ Աստծո օրհնությունն էլ երկնքից իջնի ձեր երեխաների վրա։ Իսկ հիմա կոֆես եփեմ։ Առայժմ այստեղ լուսամուտի գոգին, ահա, եւ ամեն ինչ ուզում եմ արագ կազմակերպել։ Ահա, իմ սովորության համաձայն ջուրը, մինչև որ կոֆեն էլ կլցնեմ, նախապես միացնում եմ։ Շատ եմ սիրում, երբ որ իմ կոֆեն մի քիչ խիտ ա լինում եւ լիք գդալով եմ լցնում։ Ահա, այսպես։ Մի հատ էլ քարթերից հոտ եմ քաշում։ Ջան, այդ ճանապարհից որ մասուրն էլ քաղեցի, սիրելի հետևորդներ ջան, իսկապես վարդի բուրմունք էր գալի, ու շատ նման է մասուրի ծաղկի բույրը վարդի բուրմունքին։ Ասեմ նաև, սիրելի հետևորդներ ջան, որ ի սկզբանե վարդերը ստացել են մասուրի թփից, այդպես պատվաստումներ կատարելով, և այս գույնզգույն վարդերի տեսակները հիմքը մասուրի թուփն է հանդիսանում, և ընդհանրապես մասուրն էլ այդ անունն է ստացել, վարդազգիների խմբին է պատկանում, քանի որ համ վարդի բույր է գալի, համ էլ վարդի պես բացվում է։ Եթե ուշադրացել եք, վարդերը, երբ որ տերևները բացվում ու թափվում են, դրանից հետո մասուր է առաջանում, և այդ վարդի մասուրն էլ նույնպես կարող ենք թեյերի մեջ օգտագործել, նաև այլ օգտակար հատկությունների համար կարող ենք կիրառել մեր առօրյայում։ Միայն թե եթե ցանկություն եք ունենում այդպիսի վարդի մասուրները կիրառելու, ապա նախապես կամ տեղեկացեք համացանցերից, թե ինչը, ինչպես անել և ինչի համար է նախատեսված, քանի որ առողջությունը ամենակարևորն է, որի հետ պետք է շատ-շատ զգույշ վարվենք։ Գործերն ինձ են սպասում, ձեզ էլ ինձ հետ տանելու եմ։ Պտտել եմ այնքան, որ թշթշոցները կորել ա և լցնեմ։ Այսպես։ Այսօր էլ այս իմ սիրելի բաժակի մեջ, բայց սիրելի հետևորդներ ջան, առանց ձեզ եմ վայելելու, ուզում եմ գնալ մի փոքր նստել լռության մեջ, իմ այս մի բաժակ կոֆեն վայելել։ Ահա, վարդերը ձեզ էլ մոտեցնեմ, դուք էլ մի պահ հիացեք, կոկոնները դեռևս պահպանվում են, իսկ սպիտակ վարդերը վնասված թերթիկները հեռացնում եմ և դեռ էլի կժպտան այստեղ։ Սիրելի հետևորդներ ջան, էս ինչքան վաղ տա սղոցս մանգել, դե հենց կա չէ, որ ասում ա, այդ որտի ես պհել, այդ ոնց ես պհել, որ գտնում չես։ Ուրեմն հետեղ պհել էի ապահով, ասի, դնեմ ստի, ստի ապահով կլի։ Հետո գնացի գործի։ Մել մանգեի, մանգեի, գտնեի ոչ, բայց մի մին էս ստի վեր դնեմ, բանն էլ եմ կորցրել, փոչխն էլ եմ կորցրել։ Երկու թութը պոկեմ։ Ահա։ Գործի գնալուց առաջ հավերին ջոջո արի կանչեցի տուն արի, որ գալիս են ծառն են բրցրանում։ Ահա, լատենանք մի երկու հատ հասած կլի, կիսահասն ու լել էլի էդ, էլի լավ ա։ Ջան, էս ինչ լավն է։ Սիրելի հետևորդներ ջան, այ էս վիճակն ա, թութը կիսահասն ու ամենաընտիրն ա, բայց մի տեղ էլ է, հեռվիցը նշան էի արել, հա, հեն ա։ Բայց կա, դե քաշեմ։ Ահա։ Արի։ Մի քանի հատը ոնց որ թե լավ ա հասած, հետո խոշորել ա։ Ջան, սիրելի հետևորդներ ջան, ճիշտ ա, ձեր իշտահն էլ եմ բացում, բայց թե եթե շատ եք սիրում թութ, արդեն շուկաներում կա։ Կարող եք ձեռք բերել շուկաներից։ Գիտեմ, որ ինձ հեռուներից էլ եք նայում։ Ահա, էդ էլ հավերի փայն ելավ։ Այս հենց օդային ձեզ եմ ուղարկում, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, ստեղ էլ եմ տեսնում, էս չէ, էս մեկը, հա, ահա։ Լավ, էս հետո, թե չէ որ սրանով զբաղվեմ, գործս կտուժի։ Հմ ինչքան գիտեմ, փոցխեն կրանն եմ դրել։ Էս էլ բենզին ա, սիրելի հետևորդներ ջան, սրանով լիքն ունեի։ Էդ որ անձրև եկավ, դրանից ետ էլի վառեցի։ Մի քիչ լավ չի վառվել, հետո լավ էր ունեի։ Մի քիչ էլ սրանով եմ վառել, էս մի ներքև ինձ պետք է կգա, ստի թողում։ Հա։ հետո գնամ այն մի կողքը։ Ընդհանրապես, որ մին գործը նոր սկսում ենք, մին մի քիչ դժվար ենք սկսում, հետո կամաց հունի մեջ ենք ընկնում։ Էս իմ փոցխը, էս կտրելու փայն էն կռանին ա, դեռ կտրում չեմ։ Ահա։ Ստի մի երկու շև կա, այս ներքևը գցեմ։ Ահա, հենց հավաք դրել եմ ստի, էս դվեր գցեմ ստի։ Օպա։ Ահա։ Էս էլ լատենամ։ Էս էլ դվեր գցեմ, որ կարենամ գործ անել։ Բայց վայ թե գնամ մին ընդի ծուխը տուն անեմ։ Ընդի միջևը կվառվի, ես էլ ստի կկտրեմ։ Շատը դրամա եմ էս ներքևը լցնում։ Այ, սրա փշերը։ Գնա։ Սա, էս մի հատ մեծն էլ գցեմ։ Ոտիս առաջ բաց կլի, էլի։ Էս էլ էս մի փշը։ Հա։ Հələ սղոց նստի թողում, ինչքան ջեբիս է, հա, բերել եմ։ Ինձ հետ տանում եմ փոցխը, էն մի քիչ բենզինը, հետո գնում եմ ներքի ճամփումը վառեմ։ Միշտ կենել միշտ ամենահեշտը առանց ձեռնոց վառելն ա։ Ահա։ Ստի շատ-շատ գործ կա անելու, շատ, մի աշխարհ գործ։ Գնացի տուն ավիլն էլ բերի, սիրելի հետևորդներ ջան, որ ճամփեն ավլեմ։ Մի փուշ էլ ա, ալի ոչ։ Դեսը ներքև գցեմ։ Ահա։ Որ գործ անելուց հետը մի հատ էլ ավիլ կսեմ։ Անցկենողի ոտը ծակ է, ոչ էլի։ Էս էլ փոցխը։ Ահա։ Բենզինը, բենզինն էլ կարամ գցեմ, իշտի անել որ։ Այսքան ա մնացել։ Բայց թե չէ, էս հետս կտանեմ։ Դե գնացի ներքև։ Բայց թե էստի հաստափետ է կա, այդ հաստափետերը պետք է անպայման վրա գցեմ։ Լապենանք էս որ կռանն եմ կրակը վառում էլի։ Երևի ստի վառեմ, ստի ամենալեն տեղը ստի ա։ Հա, հենց ստի էլ կվառեմ, որ դի ամ ջգելով բերեմ էս մի կուռը։ Մի էս մի վրա դնեմ, ավիլս էլ։ Ինչ որ փետերով տակը սարքեմ։ Էս էլ ակացի, բայց էտա չոր ա։ Սրանով հեշտ ծուկը ծուլ կլի, գիտեմ որ բենզինը պետք է կգա, թե չէ, բայց թե կլցնեմ, որ էս շուտ վառվի էլի, շատ չփչարվին։ Էս էլ սենց կոխեմ, կոտրեմ։ Շրվում ա արդեն, շրվում։ Էս էն մի տարվա ա, էլի։ Գնացել ա։ Շատ շնորհքով ստի պետք ա մաքրեմ։ Ահա։ Մի հատ էլ ծնգանն ենք դեմանում, սա հենց էլ ա հեշտ կոտրվում։ Հետո բենզինը լցնում, սպիչկեն էս մի ջեբս եմ դրել, հա, որ շուտ կորցնում եմ, մին էն ջեբիս եմ դնում, մին էն ջեբիս եմ դնում։ Բայց էս մի ձեռնոց ա հագնում, որ ձեռս բենզինոտ չլի։ Օրինակ մարդ կա, չէ, որ բենզինի ֆոտը սիրում չի։ Մարդ էլ կա, բենզինի ֆոտի մախ էլ քահանա ալում։ Հլա մի քիչ լցնեմ ու վառեմ, հետո արդեն վրա կտամ փետերը։ Չին չեմ լցնում, հնել կտենամ պետին եկավ, էլի։ Էտա, լավ էր անձրևը փախավ։ Մի վառեմ շուտ-շուտ, քանի բենզինի գազը գնացել չի։ Օй, այ քեզ բենզինի բոց։ Էս ինչ է թունդ էր։ Լավ էր մազերս խանձեց, որ շատ էի մոտիկացել։ Մի Անուշկա ջան, Անուշկա։ Կարում ես էս չոր ջախը վրա տու։ Ահա, լա մի նստյան քաշեմ։ Սկզբի պահը մին էլ ա, հանկարծ հանգցնեմ որ։ Ահա։ Այստեղ է։ Ստի էլ իր մաշված տերևն ա, իր մաշված հին կտրած ջախերն ա։ Սիրուն մաքրել տին։ Էն օրը որ կրակ էի արել, լավ շեղ չներ թողել։ Խռովածի կրակ էր թողել։ Այստեղ մի խռոված անել ու վախվեշ։ Էս մի մեսի մեջ ա։ Էս մի քիչ կրակ կդնեմ մի, որ կրակն ուժեղանա, անդո։ Օպա։ Հա։ Էս իմ փոցխն էլ, սիրելի հետևորդներ ջան, սովետի թվի փոցխն ա։ Լավ, պինդ փոցխն ա։ Դիմացկուն ա։ Հմի պաբաները էդքան էլ չեն դիմանում, էլի։ Ահա։ Այստի։ Հենց որ ծուխը թնջրանա, արդեն կբարձրանամ վերև, հետո կսկսեմ սղոցով կտրելը։ Բայց քեզ չուզեի, որ դու գաս, էս ուր եկար։ Աչ։ Էս էլ փռակ ա, էլի, սիրելի հետևորդներ ջան, որ ասեմ, ըրաղ հիմա էս պհեմ, ըրաղի տատն անելու մասը, պետքը չի, ինքը փռակացել ա արդեն, մաշվել ա։ Էս էլ կաթն էլ աղբի յաշիկը մոտիկ ա, կտանի մնդի։ Ահա։ Տենաս էս ով ա ստի դրել մեր պապերը, որ թվին են դրել ստի, չափարին դուչար են արել։ Եվ երեխեքը սոկ են խմելու, խաղ են ստի։ Ինչ անեմ, սրան վառեմ, թե թողում։ Թե փռակ ա, թե պինդ ա։ Չէ, փռակ ա։ Բայց քանի որ փշով ա, վառում եմ էլի, թողում չեմ, որ մեղուների մա փռակ էլի։ Ստի մի լավ վրա տամ ու բարձրանամ, այ։ Էս է գազի տրուբ է նա դեսը գնում, բայց գազի տրուբին ոչ մի վնաս էլ չի տա։ Այդ էլ տալ են, այդ ձեռից փշրվում է։ Ահա։ Այս հաստ փետը այսա կթող մարաղացվի։ Նան արաղի պղնձի տակին վառել մատ, բերեմ էս մի գուռը։ Մի մչա, որ ստի կրակը ծուլ էլի, դերերից էլ կարամ ստի կրակի վրա լցնեմ։ Ճամփեն ահագին ազատ, հա։ Ահա, էս ինչ հաստի։ Էս ինչ խայմվել ասած։ Հա, կտրած չի։ Պարզ է։ Ես էլ ոչ էդի մկրատը բերի, ոչ էլ սղոցը։ Էդ էլ հետո կանեմ, բան չկա։ Ահա։ Էս սենց։ Մնել կտրում չեմ էլի կրճացնեմ, ինքը որ կվառվի, արդեն կես կլի։ Սաղ ջանը փուշ ա, ես սրան լաբոլենա կտրեցի սաղ տարին, հերիք էր։ Մի սրանց քաշեմ։ Օպա։ Գլոր, գլոր։ Այսպես սենց լավ չէ, ճամփեն հասավ, էս ոնց պտտեմ սրան։ Այ ձեռնոցս բռնել ա, չծակի։ Ահա, սենց պտտեմ, որ գնացող ավտոյքերին խնդար է, ոչ։ Մինչև որ արդեն ընդհանուր կրակը ծուլ կլի։ Էս ա, որ որայա կլի։ Լավ քամին ա պակսում։ Բարի տղա ջան։ Քամի չկա է, իթիքա քամի չկա։ Դե վախտերը քամին գետին ա պոկում։ Ճիշտ արել, որ ավիլը բերի։ Երեխեքը դուրս են գալի խաղանում, իրանց գնդակը, իրանց հոտը, ծաղկ է ոչ էլի։ Իսը հենց ամբողջը մոդիկացնել դին։ Ավլո քամի անեմ, ավլո, հետո այ, է որ թագավորն հով են անում, է։ Այն վիդեոյից միջին են ոնց է ասել։ Շահի թախտին նստած լինի, մինն էլ կողքիցը հով անել։ Այ սենց։ Հետո ոցը ծուլ ելավ, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա արդեն հանգիստ եմ, կարամ բարձրանամ, գնամ վերևը գործ անեմ։ Հետո էսի շատ կառ ընկավ է։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ կրակս լավ կառ անգել, հիմա Սղոցով կին գործանել։ Սղոցս էլ լավ լիցքավորումը վիրակալել։ Միտեր են կտրել, տեն վերածել, այդ կրակի վրա լցնել։ Հետո գլորենք կրակի վրա լցնենք։ Ես մի երկու հատ բարակը կտրեմ, որ իմ այս պտիկ գալու տեղը բաց անեմ։ Ահա։ Թե չէ գնում եմ, գալի էս փշերը ծիծաղորում ա։ Դե հենց։ Այ բանջարը կծեց։ Դու այդ որտեղ էի դուրս եկել, այ բանջար։ Էս հա հենց սիրուն ստի մաքրեմ, ոչ մի մոլախոտ չլի էլ ստի։ Ահա։ Հա, դրանք նույն ոնց ենք սկսում։ Էս բան կտրելու կա ոչ, բայց ստիպված պետք է ներքև լցնեմ։ Էս քարան գնամ։ Ու սենց էլ կշարունակեմ աշխատել, սիրելի հետևորդներ ջան։ Էս պահին սենց փոքր մաքրել դի։ Սենց ոտիս առաջը բաց անելով։ Դե գիտեք էլի գեղական չափարը ոնց ա ալում։ Մի ես էս պահին գեղական չափարը մաքրում եմ։ Ջուրը գոլ ա կանգնել։ Էս ինչ լավ նայել։ Էս ընթացքում ումին կտրեցին, սիրելի հետևորդներ ջան։ Հետո ետ տվին ջուրը։ Մի քանի որ այս է լավ գոլ ա կանգնել, շլանգը տեղ փոխեմ անում։ Քաշեմ, տանեմ են մի ծառի ոտքը։ Այ։ Ահա։ Կանդի, ակացու դիթակ կանդի, բռվել ա շլանգը։ Շուտ, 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 շուտ։ Ջուրը տեղ փոխանեմ, շելլու չգնա։ Հետո դնեմ էս մի ծառի ոտքին էս կռանը։ Էս էլ քանի որ ստի Շատ էի լցվել, չաշկեն պատռել ա։ Չաշկեն սարքեմ, որ ջուրը ստիկեն, էլի։ Որ շատ լցվում ա, չաշկեն պատռվում ա։ Թող սկուրն էլ սիրունացնեմ իմ չաշկի, որ ետ նա ջուրը քաշե մեջը, դրեղից չաշկեն սիրուն երևա։ Մեն են մի ծառի գորգումը տենքան կենան, էս ինչ ա կպել։ Ահա։ Որ ինձ հեկ հոլ կանի, սիրելի հետևորդներ ջան։ Էս ինչ այս էլ ստան փոկենք։ Ահա։ Սրա տակ մի շատ ա խորը։ Էն ասը հենց կամաց, կամաց սիրունացնել դին բաղչեն։ Էս մի կուրն էլ էր պատռել, ստեղ սարքեմ, հետո արդեն սրա գործն էլ ածա։ Փողը սև ա, փող, լավ փող ա։ Էս ծառը լավ, տեղը տեղին ջրվեց, սիրելի հետևորդներ ջան։ Հիմի գնամ էլ էդ, ընդի ակացիների գործն անեմ։ Սիրելի հետևորդներ ջան, այս ընթացքում լավ գործ եմ արել, հետո գնացել եմ իջել ներքև, կրակն էլ եմ ժաժգծել, լավ ոցը ծուլ ա ալում, բայց էլ չեմ կարող այն կռանը գործ անեմ, էլի, այդ տաք ոցի հուրը տալիս ա, մի քիչ վեր կնստի կրակը, հետո էլի կշարունակեմ։ Այսքանով էլ ավարտեմ այսօրվա իմ աշխատանքները, որ կատարեցի ձեր հետ միասին զրուցելով, և բոլորիդ էլ ցանկանում եմ, որ միշտ ուժեղ լինեք, միշտ կամքով ուժեղ լինեք ու միշտ ձեր այն նպատակը, որ դրել եք, կապ չունի, թե ինչ ուղղությունով ա, միշտ էլ ձեր նպատակներին հասնեք ձեր բարձր կամքի ուժով։ Առայժմ, սիրելի հետևորդներ ջան, լավ եղեք, առողջ եղեք և միշտ ուրախ սրտով եղեք։